Ինչու է փորի վրա քնելը վտանգավոր։ Գիշերային հանգստի ժամանակ մարմնի դիրքն ազդում է օրգանիզմի ընդհանուր վիճակի վրա։ Առողջ քնի հիմնական բաղադրիչը ճիշտ հանգստի դիրքի ընտրությունն է։ Շատերը նախընտրում են քնել փորի վրա, բայց կա կարծիք, որ այս դիրքը սխալ է և նույնիսկ վտանգավոր է առողջության համար։ Ինչի՞ կարող է հանգեցնել փորի վրա քնելու սովորությունը։ Մեջքի ցավեր։ Փորի վրա քնելիս տուժում են պարանոցն ու մեջքը։ Երբ գլուխը 6-ից 8 ժամ գտնվում է անբնական դիրքում, ողնաշարի վրա ծանրաբեռնվածությունը մեծանում է, ինչը կարող է առաջացնել մեջքի քրոնիկ ցավեր։ Արյան շրջանառության խանգարումներ։ Փորի վրա պառկած դիրքում պարանոցը թեքվում է։ Այս դիրքում զարկերակներից մեկը կարող է սեղմվել, ինչը կխաթարի արյան մատակարարումը դեպի ուղեղ։ Մաշկի խնդիրներ։ Փորի վրա քնելը կարող է այտուցներ առաջացնել, որովհետև երբ ողնաշարը գտնվում է անբնական դիրքում, լիմֆայի հոսքը խաթարվում է։ Փորի վրա քնելու սովորությունից դեմքի և դեկոլտեի շրջանի մաշկը սեղմվում է։ Ծանրություն սրտի վրա։ Փորի վրա քնելիս թոքերը սեղմվում են և չեն կարող լիովին բացվել շնչելիս։ Արյան մեջ մտնող թթվածնի քանակը նվազում է, և սիրտը հանգստանալու փոխարեն ստիպված է ավելի ինտենսիվ աշխատել։ Հաճախակի զուգարան գնալու ցանկություն։ Փորի վրա պառկելը մեծացնում է ճնշումը միզապարկի վրա, ինչը կարող է զուգարան գնալու համար արթնանալու պատճառ դառնալ։ Փորի վրա քնելն իհարկե ունի նաև օգտակար հատկություններ։ Քնելը փորի վրա խորհուրդ է տրվում նրանց, ովքեր տառապում են խռմփոցից, աղիքային կոլիկից, գազերի առաջացումից, գաստրիտից և խոցից։ Բացի այդ, փորի վրա պառկելը ճնշում չի գործադրում երիկամների վրա, ինչը նպաստում է օրգանիզմի ավելի լավ մաքրմանը։